Երաժշտությունը դարեր ի վեր համարվում է անձի բարոյական գծերի ձևավորման հզոր միջոցներից մեկը։ Երաժշտությունը լույս է, իսկ լույսը անմիջականորեն կապվում է Աստծո անվան հետ։ Եվ Աստված ասաց՝ լույս լինի, և լույս եղավ։ Ծնված օրվանից երեխային ուղեկցում են հնչյուններ, որոնք ենթագիտակցորեն ընկալվում և կլանվում են։ Եվ եթե դրան գումարվում է Աստվածատուր շնորհքը, զգում ես, որ փոքրիկը արդեն անտարբեր չէ դրանց նկատմամբ։ Մնում է բաց չթողնել պահը և դնել երեխային ճիշտ ուղու վրա, զարգացնելով նրա ունակությունները, ճաշակը, ապա վարպետությունը։ Առանց գեղարվեստական վարպետության չկա ստեղծագործություն։ Եվ քանի մենք ապրում ենք այս աշխարում, պետք է կատարելագործենք մեր ստեղծագործական միտքը, իսկ դրա համար բնական ձիրքից զատ պահանջվում է աշխատունակություն և համառություն։ Ալեքսանդր Սպենդիարյան։ Սանականների Երևան, Սովետական Հայաստանը անում է առաջին քայլերը, առաջին դասգահներ, գործարաններ, ֆաբրիկաներ, նոր հիմքերի վրա է դրվում գինեգործությունը, առաջնային գործերիցը էլեկտրաֆիկացիան, 1926 թվական, Երևանի հիդրոէլեկտրակայան, 1927 թվական, Ձորագեսի շինարարության սկիզբ, այդ ամենի կողքին չի անտեսվում նաև մշակույթը, Ռոմանոս Մելիքյանի նախաձեռնությամբ 1921-ին Երևանում կազմակերպվում է երաժշտական ստուդիա, որը հիմք է հանդիսանում ապագա կոնսերվատորիայի համար։ 1922-ին բացվում է առաջին պետ թատրոնը, իսկ 1924 թվականի հոկտեմբերի 22-ին Երևանը ժամանում Ալեքսանդր Սպենդիարյանը։ Առաջին քայլերն է անում հայկական կինոն Համո Բեկնազարյանի գլխավորությամբ։ 1927-ին մեծանուն Ալեքսանդր Թամանյանի նախագծով սկսվում է ապագա օպերային թատրոնի շինարարությունը։ 1929 թվական ներկայիս Սպայի տանը բացվում է Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը, բացվում է Երևանի ռադիոկայանը, և այդ ամենի կողքին նորաստեղծ Սովետական Հայաստանի լուս ժողկոմատի որոշմամբ 1929 թվականի սեպտեմբերին կոնսերվատորիայից անջատվում է նրա տարական բաժինը իր 60 աշակերտներով և Երևանում հիմնադրվում է առաջին մանկական մասնագիտացված քարամյա երաժշտական դպրոցը, որը գլխավորում է առաջին տնորեն Օվսաննա Տեր-Գրիգորյանը։ 1930 թվականին հանրահայտ Ղանթարի շուկայի հարևանությամբ գտնվող այսպես կոչված Տարգովի ряդի հատվածում Շահումյան 18 շենքի 4 սենյակները հատկացվում են նորաստեղծ դպրոցին, ուր էր կատարվում է առաջին ընդունելությունը։ 1930-ի հոկտեմբերին դպրոցին շնորվում է մեծանուն Ալեքսանդր Սպենդիարյանի անունը։ Հենց առաջին տարիներից այստեղ սովորել են հայ երաժշտության ժայռերը՝ Առնո Բաբաջանյանը, Ղազարոս Սարյանը, Էդվարդ Միրզոյանը, Ալեքսանդր Հարությունյանը, Ադամ Խուդոյանը, հետագայում Էդգար Հովանեսյանը, Ալեքսանդր Աճեմյանը, Ալեքսեյ Հեքիմյանը, Գագիկ Հովունցը, Ծովակ Համբարձումյանը, Մանվել Բեգլարյանը և շատ ուրիշներ։ Դպրոցը հպարտանում է իր շրջանավարտներով։ Անկեղծորեն պետք է ասեմ, որ իհարկե հուզված եմ, ամիշապես հիշում եմ, որ ընդունվել եմ այդ դպրոցը 1929 թվին։ Դպրոցը իրավաբանորեն գոյություն ունի 30 թվից, բայց 29 թվին արդեն դպրոցը կար։ Եվ այն ինչ որ կապված է այդ դպրոցի հետ, հիշում եմ իբրև սրբություն, և չեմ թաքցնում, ասեմ թե ես դպրոցի լավ աշակերտ եմ եղել, բոլորովին ոչ, եղել են դեպքեր, երբ ես վատվիճակի մեջ եմ եղել, բայց ամեն դեպքում հպարտությամբ ասում եմ, որ սովորեմ Սպենդիարյանի անվան երաժշտական թիվ 1 դպրոցում, և առանց հուզմունքի չմտածում բոլոր նրանց մասին, ովքեր եղել են
մեր ուսուցիչները։ Չգիտեմ, թվարկել թե ոչ մի քանի հոգի։ Աննա Միխայլովնա Սականյան, Բաբաշյան Օլգա Արապետովնա, ես կրպես սովորում էի Աննա Միխայլովնայի մոտ, հետո Օլգա Արապետովնայի հետ։ Հիշում եմ, և ուրիշ դասատուններ, ջուրտակարներ, Դավիթ Սողոմյան, Արշալումյան, ընկերը Էլայն եմ հիշում, հիշում եմ մեր դիրեկտորին, Լուսա Թոթովենցին, և հիշում եմ բոլոր իմ այն ընկերներին, որոնք սովորում են այն տարիներին։ Ոչ միայն պետք է շնորհենք, այլ պետք է մտածենք շարունակաբար լինել պահապան և Ալեքսանդր Սպենդիարյանի անվան դպրոցի և մեր բոլոր երաժշտական դպրոցների, որովհետև դա մեր այսօրն է, մեր ապագան է, որով պետք է հպարտանանք վաղը։ Շնորհավոր։ Լրացավ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցի 75-ամյակը։ Ես հիշում եմ այդ դպրոցի շենքը դեռ 30-ական թվականների սկզբներում մեր Երևանի այն ժամանակվա կոչված Ղանթարի, այսինքն Շուգայի դիմացը երկհարկանի սև տուֆյա շենքի մեջ գտնվում էր այդ հրաշալի երաժշտական դարբնոցը, որի դիրեկտորներ երկար տարիներ Լուսա Թոթովենցը, որի համերգներին հաճախ գալիս էր և ներկա էր լինում շատ մեր կողմից սիրված և հարգված մեծանուն, մեծատաղանդ կոմպոզիտոր Ռոմանոս Մելիքյանը։ Նրա դպրոց գալը մեզ համար մի հրաշք էր, աննկարագրելի տոն և կարելի ասել երևույթ։ Նա շատ ուշադիր էր դեպի նոր աճող սերունդը և չէր զլանում գալիս լսում է մեր ուրեմն ցերեկային համերգները։ Մեր դպրոցը շատ մոտ էր մեր իմ սրտին, ես այնտեղ անց եմ կարծրել իմ մանկության երաժշտական լավագույն տարիները, ես շատ շնորհակալ եմ իմ դասատուններից, որոնք ինձ այնտեղ դասավանդել են, այդ դպրոցը կարող է պարծենալ իրեն այն սաներով, որոնք հետագայում դուրս գալով նրա ուրեմն պատերի միջից դարձան մեր երաժշտական կուլտուրայի մեծանուն արվեստագետներ։ Շնորհավորում եմ բոլոր իմ ընկերներին, շրջանավարտներին, որոնք այն տարիներին սովորել են ինձ հետ միասին Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցում։ ՀԱ 1930-ին դպրոցի ղեկինը կանգնում Լուսիկ Հովսեփյան Թոթովենցը։ 1935 թվականին դպրոցը դառնում է 7-ամյա և տեղափոխվում Չայկովսկու փողոցի վրա գտնվող մեկհարկանի շենքը։ 1937 թվական։ Դաժան տարիներ, ահուսարսափ, քաղաքական հետապնդումներ, բռնագաղթ։ Այդ ամենի զոհը առաջին հերթին դառնում էր մտավորականությունը։ Եվ ահա դպրոցին անմնացորդ նվիրված տնորեն Լուսիա Հովսեփյան Թոթովենցը, կիսելով ամուսնու Վահան Թոթովենցի ճակատագիրը, հեռացվեց պաշտոնից։ Սակայն նա արդեն հասցրել էր ստեղծել շնորհալի երեխաների մի խումբ, որոնց հիման վրա էլ 1939 թվականին բացվեց Երևանի Չայկովսկու անվան միջնակարգ մասնագիտական երաժշտական դպրոցը։ Իդեպ, այդ դպրոցի տնորեն ապագայում դարձավ վաստակավոր մանկավարժ Տատյանա Հայրապետյանը, որը մոտ 50 տարի զբաղվում է մանկավարժությամբ։ Ես շատ մեծ հաճույքով եմ հիշում իմ հարազատ սիրելի դպրոցին, Լուսա Թոթովենցին, հոյական բանձնավորություններ, բարեհամբույրներ, տեղականներ, Էլա Քացախյանին, հիշում եմ ես նրան ժամանակ սովորում եմ այնտեղ, Միքայել Միրզոյանին և իհարկե իմ առաջի ջութակի դասատուին Վերոնիկա Աշխարումյանին։ Ես թեև դպրոցը ավարտելուց հետո ճիշտ է գնացի Մոսկվա, սովորեցի շատ ականավոր դասատուների մոտ, բայց իմ առաջի դասատուին շատ շնորհակալ եմ նրանից և այն գիտելիքները, որ սկզբնական ինքը ինձ տվեց, որտեղ դա շատ կարևոր է աշակերտի համար։ Սպենդիարյանի դպրոցը միշտ եղել է հրաշալի դպրոցներից մեկը մեր հանրապետությունում, նրանց շրջանավարտները
շարունակել են իրենց ուսումը Չայկովսկու միջնակարգ մասնագիտական երաժշտական դպրոցում։ Դպրոցը գտնվում է շատ հմուտ ձեռքերում, ես շնորհավորում եմ ամբողջ դպրոցի կոլեկցիան։ 1937 թվականին կարճ ժամանակով դպրոցի տնօրեն է դառնում արվեստի վաստակավոր գործիչ Սամսոն Գասպարյանը, ապա կոմպոզիտոր Մարտին Մազմանյանը։ Մարտին Մազմանյանին բաժին հասան ամենածանր տարիները։ 1941-ի հունիսի 22-ին սկսվեց մեծ հայրենականը։ Սպենզիարանականներից շատերը մեկնեցին պաշտպանելու հայրենիքը։ Դպրոցի ուսմասվար և դաշնամուրի դասատու Վալենտին Իսրայելովը զոհվեց Մարտի դաշտում։ Հիշում է 1944 թվականի շրջանավարտ վաստակավոր մանկավարժ ջութակահար Պետրոս Հայկազյանը, մի մարդ, որը երկար տարիներ գլխավորել է Երևանի Սայաթ-Նովայի անվան երաժշտական դպրոցը։ Սպենդյարյանի անվան երաժշտական դպրոցը միակ երաժշտական դպրոցն էր այդ տարիները, երբ ես սովորում էի։ Մի դպրոց, որը որ տվել է շատ տաղանդավոր կադրեր երաժշտական կրթության բնագավառում, որտեղ առաջի իրենց քայլեր են կատարել բազմաթիվ հանրահայտ միջազգային ճանաչում ստացած շատ երաժիշտներ, կատարողներ, կոմպոզիտորներ, և ես շատ հպարտ եմ, որ այդ դպրոցն եմ ավարտել։ Մեր սովորած տարիները դա պատերազմի տարիներն էին, շատ երեխաներ, որոնք ավարտեցին երաժշտական դպրոցը այդ տարիներին, բավականին մեծ, ասես, հաջողություններ ունեին երաժշտական կատարողական արվեստում։ Ես կուզենայի իմ սերունդակիցների անունից շնորհավորել Սպենդյարյանի երաժշտական դպրոցի շնորհաշատ կոլեկտիվին, նրա ղեկավարությանը, այդ պանցալի պարահեղ Ղոբելյանի կապակցությամբ, ցանկանալ նրանց հետագա հաջողություններ ի պարս մեր երաժշտական մշակույթի բարգավաճման։ 1944-ից 56 թվականները դպրոցի տնօրենն էր Վարդուհի Զաքարյանը։ Պատերազմի ավարտից հետո կյանքը ավելի է ակտիվանում։ Դպրոցի սաները հանդես են գալիս Միության տարբեր քաղաքներում։ Որպես կոնսուլտանտներ դպրոց են հրավիրվում կոնսերվատորիայի պրոֆեսորներ, դաշնակահարներ Ռոբերտ Անդրեասյանը, Գյորգի Սարաջյանը, կոմպոզիտոր և երաժշտագետ Գայանե Չեբոտարյանը և ուրիշներ։ Հիշում է 50-ականների շրջանավարտ, Հանրապետության ժողովրդական արտիստ, Հայաստանի կոմպոզիտորների և երաժշտագետների միության նախագահ Ռոբերտ Ամիրխանյանը։ Այս մեղեդի առաջին ընչունները արդյունք են իմ մանկական տարիների Սպենդյարևի անվան դպրոցում սովորելու դասերին, ուր անվանի կոմպոզիտոր Կարո Զաքարյանը ինձ օգնում էր գտնել այն դարձ թվացող ճանապարհը, որը հետագայում դարձավ իմ կյանքի մեծ ճանապարհը։ Իմ կյանքի մեծ ճանապարհը այնուամենայնիվ սկսել է Սպենդյարևի անվան դպրոցից, իր այն հարազատ մթնոլորտից, որը մինչև հիմա անդավաճան սիրով ես փայփայում եմ իմ հոգու մեջ, այսօր վերհուշապրելով այն ամենի հետ կապված ուսուցիչներ, դեմքեր, դպրոցականներ, թելադրություններ, դասեր, ամեն տարի փոխվող դաշնամուրի դասատուներ, չի գիտեմ ինչ-որ մի բան ինչու ինձ մոտ չէր ստացվում, և կարծես թե ամբողջ հետագա կյանքում նույնպես ինչ-որ մի բան երբեմն չի ստացվում, այդ կանոնը մշտապես մնաց շարունակվող, բայց մի բան հստակ է, մաքուր, զուլալ ու բարձր շատ։ Դպրոցը իր վսեմ անունով, որը ես մշտապես կարոտում եմ, մասնավորապես այն ուսուցիչներին, որոնք օգնել են ինձ սիրել երաժշտությունը, հասկանալ երաժշտությունը և մտնել ապրելու համար այդ երաժշտության և այդ զգացումների մեջ։ Ես ուզում եմ շնորհավորել դպրոցի անձնակազմին այսօրվա մաղթելով, որպեսզի իրենք պահպանեն մեր դժվարին ժամանակներում, պահպանեն այն բարձր վսեմ մթնոլորտը, ինչ որ հատուկ է Սպենդյարյան։ Եվ ուզում եմ վերհիշել մասնավորապես Էլա Քացախյանին, իմ բոլոր դասատուներին նույնպես կհիշեի, բայց ցավոք սրտի ես գրեթե տարեկիցն եմ Սպենդյարյանի անվան դպրոցի, Սպենդյարյանի դպրոցը 9 տարեկան էր, երբ ես ընդունվել եմ այդ դպրոցը, այսօր իր 75 համարկը ինձ համար այդ անունների հուշերով մի հզոր անմոռանալի իրադարձություն է, որի համար ես ուզում եմ
իմ անկեղծ երմիկ շնորհավորանքի խոսքեր ուղղել։ Շրջանավարտներից շատերը մեծ ջերմությամբ հիշում են իրենց սիրելի ուսմասվարներից մեկին, դպրոցի նվիրյալ վաստակավոր ուսուցիչ Հեղինեք Հացախյանին, կամ ինչպես նրան սիրով կոչում էին, ընկեր Էլյային, որը 33 տարի մնաց այդ պաշտոնում։ Այսօր դպրոցի պատմության թանգարանը գրում է նրա անունը։ ১৯৫৬ թվականի ապրիլի 20-ին դպրոցը գլխավորում է Բաբկեն Սարգսյանը, որը 26 տարի մնում է այդ պաշտոնում։ 1968 թվականին քանդվում է դպրոցի շենքը և սկսվում է նորի կառուցումը։ Դպրոցը ժամանակավորապես տեղափոխվում է Ալավերդյան 9 հասցեում գտնվող թիվ 57 դպրոցի նախկին շենքը, սակայն ստեղծագործական գործընթացին դա բոլորովին չի խանգարում։ ১৯৭১ թվական մեծանուն Ալեքսանդր Սպենզիարյանի ծննդյան 100-ամյակը նշվում է ամբողջ միությունում։ Հենց այդ հոբելյանական օրերին էլ պատանի սպենզիարյանականները ստացան հրաշալի մի նվեր։ Հանդիսավոր պայմաններում բացվեց դպրոցի նոր շենքը, որի ճարտարապետն է Ռուբեն Զուբեյթյանը։ Դպրոցի առջև բացվում է անվանի քանդակագործ Ղուկաս Չուբարյանի հեղինակած Ալեքսանդր Սպենզիարյանի «Մարմարեա կիսանդրին»։ Առաջին հարգի ճեմասրահը գեղեցկացնում է անվանի խեցեգործ Բենիկ Պետրոսյանի «Երաժշտության ձայներ» պաննոն, իսկ առաջին հարգից վեր է խոյանում Մարտին Մանուկյանի ստեղծած «Հարսնացու» կոչվող ջահը, որը վերջին հարկում ասես ձուլվում է իր իսկ ստեղծած վիտրաժի հետ։ 1980 թվականին մեծ հանդիսավորությամբ նշվում է դպրոցի հիմնադրման կեսդարյա Հոբելյանը և դպրոցը արժանանում է հանրապետական ամենաբարձր պարգևին՝ Հայաստանի Գերագույն Խորհրդի նախագահության պատվոգրի։ 1982 թվականին Սպենզիարյանի անվան դպրոցի կյանքում սկսվում է մի նոր փուլ։ Տնօրենի պաշտոնը ստանձնում է դաշնակահար Սերգեյ Քեչեկը։ Հաշվի առնելով դպրոցի նշանակությունը մանուկների երաժշտական դաստիարակության գործում, վերադաս մարմինների որոշմամբ դպրոցը վերածվում է հենակետային ուսումնական հաստատության, ինչը ավելի է պարտավորեցնում։ Սերգեյ Քեչեկի տնօրինության օրոք նշվեց դպրոցի հիմնադրման 60-ամյակը։ 1992 թվականից դպրոցը դարձավ 10-ամյա։ 95-ից դպրոցի տնօրենն էր Գյորգի Հախնազարյանը, որը հանդես եկավ մի շարք հետաքրքիր նախաձեռնություններով։ Իսկ ահա 1996-ին կազմակերպվեց փառատոն, նվիրված Ալեքսանդր Սպենզիարյանի ծննդյան 125-ամյակին։ 1997-99 թվականներին դպրոցի տնօրենն էր Մերուժան Սիմոնյանը։ ১৯৯৯ թվական Ալեքսանդր Սպենզիարյանի անվան երաժշտական դպրոցի տնօրենը նշանակվում թավջութակահար Սամվել Սահակյանը, որն արդեն ուներ մանկավարժական և ղեկավար աշխատանքի մեծ փորձ՝ պահպանել անցյալի լավագույն ավանդույթները և ստեղծել նորը, չէ՞ որ առջևում 21-րդ դարն է։ Վերջին տարիներին ակնառու են դպրոցի սաների հաջողությունները միջազգային ասպարեզում։ Միայն վերջին տասնամյակում միջազգային մրցույթների ու փառատոնների մոտ 30, հանրապետականի 40-ից ավել դափնեկիրներ։ Իրոք, խոսուն փաստեր են։ Դպրոցում շարունակվում է ևս մի հրաշալի ավանդույթ՝ համագործակցությունը Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հետ։ Սիրելի սպենզիարյանցիներ, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի անունից ուզում եմ շնորհավորել ձեր փառապանց 75-ամյա հոբելյանի առիթով։ Պետք է ասեմ, որ Սպենզիարյանի դպրոցի հետ կապված եմ սերտ կապերով շատ վաղուց, և դա կապված է իմ հոր անունի հետ։ Իմ հայրս
հաճախակի լինում էր այդ դպրոցում և կանգնած էր այդ դպրոցի զարգացման և կայացման ակունքներում։ Կուզենայի նաև նշել, որ դպրոցի շրջանավարտները հետագայում մեծ տեղ են գրավել մեր երաժշտական կյանքում և մասնավորապես դարձել են մեր կոնսերվատորիայի լավագույն դասախոսները։ Նրանց թվում էին Գերոնձի Թալալյանը, Լևոն Գրիգորյանը, Կարեն Կոստանյանը, Հրաչյա Աբաջյանը, Ակոբ Վարդանյանը և շատ-շատ ուրիշներ։ Եվ այժմ էլ կոնսերվատորիայում աշխատում են Սպենզիարանի դպրոցի շրջանավարտներ, Ռոբերտ Ամիրխանյանը, Ժանը Զորաբյանը, Ալա Բերբերյանը, Ռոզա Թանդիլյանը և շատ-շատերը։ Ես ուզում եմ ցանկանալ այս Փարապան Սոբելյանի արդիվ մեծ-մեծ հաջողություններ։ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան սպասում է ձեզ, սիրելի սպենզիարյանցիներ։ թվականի մայիսի 21-ից 31-ը դպրոցում անցկացվեց Ալեքսանդր Սպենզիարյանի անվան պատանի երաժիշտ կատարողների հանրապետական առաջին մրցույթ փառատոնը, որը նույնպես նվիրված էր դպրոցի հիմնադրման 75-ամյակին։ Մրցույթին մասնակցեցին Հայաստանի մարզերից ժամանած և Երևանի երաժշտական ու արվեստի դպրոցների ավելի քան 450 պատանի երաժիշտներ։ Այս անգամ էլ սպենզիարյանականները արժանիորեն հանդես եկան մրցույթում։ Իդեպ, Սամվել Սահակյանը լինելով լավ իմաստով անհանգիստ մարդ, կանգ չի առել այդ կետում և ցանկություն ունի Ալեքսանդր Սպենզիարյանի անվան երկրորդ մրցույթ փառատոնը դարձնել միջազգային, իսկ դրա համար կան բոլոր նախադրյալները։